Եթե 2016 թվականի ընթացքում կաշառք տալու, կաշառք ստանալու, կաշառքի միջնորդության վերաբերյալ 71 դեպքի արձանագրվել, ապա 2017 թվականին 97% կամ 130% ավել դեպքեր են արձանագրվել, այդ դեպքերը կազմել են 163. 10 տարվա ցուցանիշի հետ եմ ցանկանում անմատել, 2007-ին այս դեպքերը եղել են ընդամենը 7, 40 տարբերությունը ակնհայտ է։ Ընդ որում այս դեպքը ցանկանայի ներկայացնել, մենք ապա երկրների տարեկան ցուցանիշները դեռևս չունենք, բայց 9 ամսվա ցուցանիշները, օրինակ, եթե մեր երկրում նշածս կաշառք տալու ստանալու և միջնորդության դեպքերը եղել են 120-ը, հարևան Ադրբեջանում դրանք եղել են ընդամենը 15։ Ընդ որում միայն հանցագործության դեպքերի մասին չէ, ես կցանկանամ խոսել նաև իրականացված իրական քրեական հետապնդումների մասին։ 2017 թվականի ընթացքում միայն կաշառք ստանալու մեղադրանքով դատի են տրվել 43 պաշտոնատար անձի, որոնք 65% ավելի են, քան 2016 թվականին դատի տրված 26 պաշտոնատար անձի կերևը։ Աճել են նաև պաշտոնական դիրքի չարաշահման դեպքեր։ Եթե 2017 թվականի ընթացքում պաշտոնական լիազորությունները չարաշահելու մեղադրանքով դատի են տրվել 56 պաշտոնատար անձին, ապա 2016-ին դրանց ուղիղ կեսը, իսկ կրկնակի ավելի արդյունաց անձին պաշտոնատար անձին դատի են տրվել այս հանցագործության համար։ Ինչ վերաբերում է դատի տրված անձանց զբաղեցրած պաշտոններին, ապա մենք այդ առումով ես պարբերական հրապարակումներ ենք իրականացրել, չեմ ցանկանա կրկնել ձեզ և հանրությանը կարծում եմ քաչ հայտնի են այդ դեպքերը, բայց այս առումով ցանկանայի հատկապես ես կարճ կանգ առնել համակարգային հնարավոր կուրություն դրսևորումներին։ 2017 թվականի մեր բացահայտումները վկայեցին առանձին պետական մարմիններում կամ առանձին ստորաբաժանումներում սխեմատիկ համակարգային կուրություն դրսևորումների մասին։ Այս փաստերը ես մեր հրապարակել եմ հանրության համար, դա սոցիալ-նախարարության միջազգային սոցիալական անձնաժողովում բացահայտումներ, դա գրակատարողական վարչության վարազով գրակատարողական հիմնարկում համապատասխան բացահայտումներ, և չեմ կարող չնշել, հատկապես 2017 թվականի մեր կողմից տիրախավորված այն հայանտարտ օղակում և բնապահպանական պետական տեսչությունում համակարգային սխեմատիկ կոռուպցիայի բացահայտում։ Այս փաստերը վկայում են, և ես վստահեցնում եմ մեր հանրությանը, որ այս հանցատեսակի դեմ պայքարը մեր համար 24 ժամի առաջնահերթություն։ Ես վստահեցնում եմ, որ ցանկացած այս բնույթի բացադեպքի առկայություն ես մշտապես հետաքրքրվում է, և մենք գնալու ենք դրանով մինչև վերջ։ Իհարկե, որպես գլխավոր դատախազի, իմ համար շատ ավելի կարևոր է, որ սա ունենա կախարդելիչ նշանակություն։ Այն մեր ցուցանիշները, իմ խոսքը ունենա կախարդելիչ նշանակություն և համապատասխան պաշտոնատար անձը մեկը միշտ զերծ մնա նման բնույթի գործողություններից։ Բայց կրկին դրական վստահեցնում եմ, եթե որևէ մեկի համար այլ անձանց օրինակը բավարար չէ, որ զերծ մնա այս դեպքերից, ուրեմն այդ անձը, այդ պաշտոնատար անձը ստիպված է լինելու իր մաշկի վրա զգալ համապատասխան իրական հետապնդման մարմինների ներգործություն։